Բարև ձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արարատ լերիասկային բարգի խոնավ տարածքները գմարմագալին։ 2021 թվականին Արցախի մեջ առողջապահական ամբողջ համագարկը գտարնա անվճար։ Ջավախքի կոման քյուղի ինքնահոս խմելու չուր կունենա։ Ընթացքի մեջ է Արցախի մեջ վերապնակվելու ցանկություն հայտնած լիբանանահայ ընտանիքներու դեղափոխումը Արայիկ Հարությունյան։ Ոշինգտոնը գվերացնե Կիպրոսի նսպարազինության վաճարկ էմբարգոն։ Էդգար Բաղդասարյանի Էրգեն Քիշեր ֆիլմը ընդգրկվելը Բարանայի միջազգային փառատոնի ձրագրին։ Արևմտյան Հայաստանի Արարատների ստորոտին գտնվող ասկային բարգի չրային դարածքներուն մեջ ամրան շոկ եղանակի պատճառով չուրի մագարտակի իջեր է։ Ասկային բարգը գահամարվի դարազաշրջանի վայրի բնության հենագետ, որտեղ գաբրին, բազմաթիվ թրջուններ, գատնասուններ, սողուններ և գրձողներ։ Չուրի մագարտակի անկման հետ միասին դարախքի մեջ գոյացել են չրի մուրներ, որոնք այդքան լավ չեն ընտրատարնար բնության և կենդանիներու ներդաշնակ կյանքին։ Արցախի հանրապետության մեջ անվճար, որակյալ, արդյունավետ թափանցիկ և հասանելի առողջապահական համակարգ ունենալու ուղղությամբ ոլորտին մեջ արդեն իրակորձվել և ընթացկավորվել են շարք մտձրագիրներ։ Արցախ պրեսի թղթակիցի հաղորդման այս մասին ասաց Արցախի հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը։ 2021 թվականի հունվարի 1-ին առողջապահական ամբողջ համակարգը գտարնա անվճար։ Հայաստանի Հանրապետության Առողջապահության նախարարության գոմե Արցախի Հանրապետության Առողջապահության նախարարության հատկացվեր է 3 հրյանի մոբիլ և 7 սանիտարական մեքենա։ Ավարդին գահաստվին Ստեփանագերդի մոր և մանգան առողջության պահպանման կենտրոնի և անոր հարագիստ դեղամասային պոլիկլինիկայի համար նախատեսված գիսակարույց շենքերու շինարարությունը։ Նոր շենքի շահգործման գահանցնվի որպես ծննդատուն, հետևողական աշխատանքներու արդյունքին հիվանդանոցի բացումը նախատեսված է Դարեմուդին։ Սկսած է համաճարակապանության և հիգիենայի կենտրոնի Շուշի շրջանային բաժինի վերանորոգումը շվեցարացի փարերարի աջակցությամբ։ Գշարունակվին աշխատանքները նոր տիպի կորոնավարակի դարացման գանխարկելման և բացահայտված դեպքերու բացատրիչ բժշկական սպասարկման ուղղությամբ։ Մանրամասները Արայիկ Հարությունյանը։ Ախալքալակի մունիցիպալի դետը դեղական բյուջեի մեջ են միջոցներ հատկացուցել է Քոման քյուղի մեջ խմելու ջրի խնդիրը վերջնականապես լուծելու համար։ Այս աշխատանքներու դենթերը արդեն հայտարարված է գդեղեցնել jnews.ge գայքը։ Ախալքալակի մունիցիպալի դետի Քոման քյուղի մեջ խմելու ջրը բավարար չէ բոլորի համար, քանի որ ճրավազանի ձավալը փոքր է, ջրը ինքնահոսով չի հոսիր, որը արդյունքին շուրջ 45 ընտանիք միշտ խմելու ջրի խնդիր ունի։ Խնդիրը լուծելու համար այս տարի մունիցիպալի դետը 55,991 լարի հատկացուցել է դեղական բյուջեի գումարեն։ Ըստ Քոման քյուղի մեջ քաղաքապետի ներկայացուցիչ Վահե Մովսիսյանին, քյուղի մեջ մոտավոր 15 ընտանիք Օլավերդի գոմե և 30 ընտանիք Արակուա քյուղի գոմե, որոնք ճրամբարեն շատ ավելի բարձր թիրքի վրա գտնվին, զրկված են ինքնահոս խմելու ջուրը, քանի որ ջուրը ինքնահոսով չի հոսիր այնտեղ, անոր համար գոգտակործվին բոմբեր, իսկ բոմբերը հաճախ կփճանան, մարդիկ անընդհատ կթշկոհին։ Ստանոր 2019 թվականին օգնություն քյուղին ծրագրի շրջանակներուն հատկացված 16,000 լարիով բնակիչները կառուցել են ճրավազան, սակայն այդ չլուծել խմելու ջրի խնդիրը։ Ախալքալակի մունիցիպալի դետի քաղաքապետ Արան Օգոստոսի 27-ին դենթեր հայտարարել էր Քոմանի մեջ ճրավազան կառուցելու համար։ Հայդերու ընդունման վերջնաժամկետը սեպտեմբերի 9-ն է, շինարարական աշխատանքները կսկսին դենթերը կայանալ է ետք։ Արցախ պրեսի թղթակիցի հաղորդման այս մասին սեպտեմբերի 2-ին կառավարության ընդունելություններու դա նկայացած մամուլի ասուլիսի ժամանակ ասել է Արցախի հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը։ Նախագահի հրամանակիրով ստեղծվել աշխատանքային խումբ Բեյրութի մեջ տեղի ունեցած ողբերգության գաբակցությամբ Լիբանանի հայկական համայնքին ֆինանսական օգնություն ցուցաբերելու գործընթացը կազմակերպելու և համագարկելու նպատակով։ Լիբանանահայ մեր հայրենագիտներուն աջակցելու նպատակով 35 միլիոն ՀՀ դրամ փոխանցվել է Արցախի հանրապետության կառավարության կողմէ։ Բեյրութ հասած է Արցախի ժողովուրդին Լիբանանին հումանիտար օգնությունը, աջակցությունը բարենամթերքի դեսքով, նախաձեռնության հեղինակը Արցախի հանրապետության կառավարությունը։ Ընթացքի մեջ Արցախի մեջ վերապնակվելու ցանկություն հայտնած շարք մը լիբանանահայ ընտանիքներու դեղափոխումը ապահովելով անոնց բնակարանով և աշխատանքով, որպես համայն հայության ընդհանուր հայրենիքի մեկ մաս, Արցախը կշարունակե նեցուկը լալ աշխարհի տարբեր երկրներու մեջ բնակվող մեր քույրերուն և եղբայրներուն, ուժերու ներածին չափով աջակցություն ցուցաբերելով մեր հայրենագիտներուն, մասնավորապես ասել է Արայիկ Հարությունյանը։ Ոշինգտոնը գվերացնի Կիպրոսի նսպարազինության վաճարկի ավելի քան 3 տասնամյակ կորցած արգելքը, այս մասին անցած գիշեր հայտարարել է Ամերիկա Միացյալ Նահանգներու պետքարտուղար Մայք Բոմբեյոն, հավելելով, որ Ոշինգտոնը կցանկանա անվտանգության ասպարեզի մեջ խորացնել համակորձակցությունը Կիպրոսի հետ։ Կիպրոսը միջերկրական ծովի արևելյան հատվածի մեր առանցքային կորձընկեր պետությունն է, քալիք ֆինանսական դարին մեջ մենք կվերացնենք Կիպրոսի հանրապետությանը պաշտպանական զինատեսակներու և ծառայություններու վաճարկի սահմանափակումները, նշել է Ամերիկա Միացյալ Նահանգներու պետքարտուղարը։
Գիբրոսին ամերիկյան սպառազինության վաճառքի սահմանափակումները կգործեին 1987 թվականին, անոնց կիրառումը նախաձեռնած Ռեյգանի վարչակազմը հույսուն էր, որ այդ քայլը կնպաստ է գղզի խաղաղ վերամիավորմանը։ Պաշտոնական Անկարան արդեն իսկ քննադատել է ամերիկյան իշխանությունների որոշումը, գոչնելով Ոշինգտոնին վերանայել այն։ Էմբարգոյի վերացումը կարող է խախտել գղզի մեջ հաստատված ուժերու հավասարակշռությունը, նշված է Թուրքիա արտգործնախարարության հայտարարության մեջ։ Հայաստանի ազգային կինոկենտրոնի ֆինանսական աջակցությամբ Էդգար Բադասարյան Film Production ընկերության գոմենեգարը անված ռեժիսոր Էդգար Բադասարյանի Էրգեն Քիշեր ֆիլմը ընդգրկվել է Բարանայի միջազգային կինոփառատոնի մրցութային ծրագրին մեջ, որը պիտի անցկացվի սեպտեմբերի 4-ին 8-ը։ Այս մասին գայդնեն Հայաստանի ազգային կինոկենտրոնը։ Հիշեցնենք, որ Էրգեն Քիշերը լավագույն արտասահմանյան ֆիլմ ժանրացված էր նաև The Indie for You Film Festival փառատոնին։ Ռեժիսոր և սցենարի հեղինակ Էդգար Բադասարյանի 1 ժամ 40 րոպե դևողությամբ Էրգեն Քիշեր պատմական դրամա ֆիլմաշարը ստեղծվել է 3 տարվա ընթացքին իրականացված նկարահանումներով և հսկայածավալ աշխատանքային արդյունքին։ Ֆիլմը նկարահանվել է Հայաստանի ազգային կինոկենտրոնի ֆինանսական աջակցությամբ։ Այսօրվա համար նախադասած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք Շարագան անսամբլ Գոտ ու Գես Կորեգունեմ ստեղծագործությունը։ Ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի պետական հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։